Ահա մեր պայծառ սիրելի հյուրերը արդեն տաղավարում են։ Առաջիկա հանգստյան օրերին London Eye միջազգային ուսումնական կենտրոնը հնարավորություն կընձեռնի հերթական անգամ մասնակցելու համաշխարհային կրթության բաց դռների օրվան։ Դրա շրջանակներում յուրաքանչյուր ուսանող կստանա բացառիկ հնարավորություն հանդիպելու արտերկրից ժամանած տարբեր համալսարանների ներկայացուցիչների հետ։ Այդ իրադարձության մասին մենք այսօր կզրուցենք մեր հյուրերի հետ։ Շապ եմ ներկայացնել ԱՄՆ-ի Marshall University ընդունելության հարցերով համակարգող Jeffrey Bialy, բարև ձեզ, hello։ Ինչպես նաև Չեխիայի Carlsbad միջազգային դպրոցի տնօրեն Քեթլին Թեյլորը, բարև ձեզ։ Բարև ձեզ, Եվ թարգմանության հարցում մեզ կօգնի Էմմա Բոյաջյանը։ Ես ինչպես հասկացա, բարև ձեզ, ոչ միայն ուսանողները կարող են, հա, մասնակցել այս ամենին։ Այո, ծրագիրը միտված չէ միայն ուսանողների ներգրավելու, այսինքն դուք կարող եք լինել արդեն ավարտած եւ միևնույն է ցանկանաք մագիստրոսական կրթություն ստանալ արտերկրում եւ դիմել ծրագրին։ Okay։ Լավ, ինչ է իրենց ներկայացնում այդ համաշխարհային կրթության բաց օրը, քանի տարի որ անց եք ասում, սա կարծում հերթական անգամ է, չէ՞, ոչ թե առաջին անգամ։ London Eye միջազգային դպրոցը, հա, Անգլիայի միջազգային դպրոցը 3-րդ տարին անընդմեջ է իրականացնում այս ծրագիրը։ Մի փոքր հարցեր են առաջանում համաշխարհային կրթության բաց դռների օր ինչ է նշանակում։ Դա նշանակում է, որ մեր պարտնյոր համալսարանները, գործընկեր համալսարանները արտերկրից ժամանում են Հայաստան, որպեսզի բոլոր նրանց, ովքեր ցանկանում են արտերկրում կրթություն ստանալ, ավագ դպրոց, բակալավրիատ կամ մագիստրատուրա, օգնեն իրենց ներգրավել արտերկրում համալսարաններում։ Լավ, ինչպես է դա իրականանում, հա, ուսանող է, որ այստեղ ավարտել է, ուզում է նույն կամ չի ավարտել դեռ բակալավր, ուզում է այնտեղ, ինչ է դրա համար հարկավոր, որոշակի քննություն են հանձնում, թե կան լավ ուսանողներ, ում հավաքում են, տանում են արտերկրի, մեզ հետաքրքիր է ինչպես է դա իրականացվում։ Բնականաբար քննությունների հիման վրա, դա անգլերեն լեզվի քննություն է, մաթեմատիկայի քննություն է եւ հարցազրույցների հիման վրա են իրականացվում։ Բայց իհարկե այստեղի մեր գնահատականները շատ կարեւոր են, որպեսզի կարողանանք այնտեղ ներգրավել ուսանողներին։ Բարձր գնահատականները ցանկալի են։ Լավ, հիմա գալիս ենք հյուրերին վերջապես, ինչ արթով եք դուք այստեղ։ What's the purpose of your visit? We are here to attend the education fair, and we're always recruiting students. We have 3 students from Armenia right now, and we really enjoy those students, and we would like to have more. Միակ պատճառը, որ մենք այստեղ ենք, դա համաշխարհային կրթության բաց դռների օրն է։ Եկել ենք Հայաստանից ուսանողներ տանելու, այս պահին միջազգային դպրոցը Չեխիայում ունի 3 հայ ուսանող։ Ու ինչ հետաքրքիր է, շատ լավ է։ Իսկ հետաքրքիր է, առաջին անգամ է, որ դուք Հայաստանում եք այստեղ եւ ինչպես կգնահատեք մեր ուսանողների մակարդակը առհասարակ։ This is the first time you have been in Armenia, right? Yes. And how do you, yeah. It's unbelievable. I just arrived yesterday, and I've been very busy traveling around the city. I was very fortunate to spend time at the Memorial Museum, at the Genocide Memorial, and it's absolutely incredible. I'm truly impressed. Ես հասկանում եմ իհարկե եվրոպացու այսպես կրթված եւ բարեկիրթ լինելու այդ ձեր աստիճանը, բայց ես կուզեի, որ մեր խոսակցությունը լիներ ավելի անկեղծ, եթե հնարավոր է։ Իհարկե։ We're really thankful for you to say good words about Armenia, but we want our meeting to be a little bit of honest nature. Հիմա մեր ուսանողների մակարդակը եւս մեկ անգամ Անահիտի հարցը, հա, միջազգային մակարդակին համապատասխանում է թե ոչ։ How do you estimate the level of our students? Do we comply with international standards, our students in Armenia? Interesting question. I visited with groups of 2 different universities yesterday. The Yerevan State University of Economics, and also another group at the Armenia American University. And there is obviously a difference in the level of English, but the students are extremely, I mean, maybe because I'm a guest here, but very intelligent, very communicative, you know, I was very impressed, honestly. I don't have anything critical to really say. I've been here 1 day. Երեք այցելել եմ 2 համալսարաններ, միակ բանը, որ տպավորված եմ, դա անգլերենի մակարդակի տարբերություններ, Երևանի տնտեսագիտական համալսարան եւ ամերիկյան համալսարան Հայաստանում, բնականաբար ամերիկյան համալսարանի ուսանողները շատ ավելի բարձր մակարդակ ունեն անգլերենի, բայց անգլերենից զատ կցանկանայի նշել, որ հայերը շփման շատ մեծ հմտություններ ունեն։ Միգուցե որովհետեւ ես Հայաստանից չեմ, ես հյուր եմ արտերկրից, դա էր պատճառը, բայց ես տպավորված եմ իրենց հաղորդակցման հմտություններով։ Լավ, ի վերջո սա կազմակերպվում է, որպեսզի ուսանողը սովորի, այսինքն նորը բացահայտի, եթե նա արդեն շատ լավ գիտի, մի տեսակ անիմաստ է, հա, կան դասընթացներ, որ սովորեցնում են լեզուն, որից հետո նոր նրան թույլ տալիս ընդունվել այս կամ այն մյուսին։ If a student has already graduated from a bachelor degree or master's and is knowledgeable, what is the purpose of studying abroad?
It's an excellent question. People have different reasons for wanting to go abroad. I think, for me personally, the reason is to explore a different way of living and thinking, to change your perspective on yourself. It's a very personal reason. I don't think there's an objective answer that is suitable for... Ձեր հավասարում կան հայուսանողներ։ Չթարգմանեց, Սերգեյ, դու հասկանում ես, բայց այդտեղը նույնպես ուզում։ Okay, ներեցեք։ Մեր հյուրը կարծում է, որ պատճառները շատ տարբեր եւ անձնական են։ Մարդը ինքը պիտի որոշի ինչի համար է նա ուզում սովորել իրական արտերկրում։ Մշակութային փոխանակում, նորանոր ծանոթություններ, նոր մշակույթների, նոր երկրներին ծանոթություններ։ Լավ, հետաքրքիր է ձեզ մոտ կան ուսանողներ հիմա հայ կամ այսօր որ արդեն եկել եք ընտրելու եք այստեղից ձեզ համար ուսանողներ։ Do you already have Armenian students, and if you're here, are you going to recruit Armenian students? Well, yes, we're here. We do have a few Armenian students. It's not a large population, and honestly, I don't know exactly how many, but it's fewer than 10. I know that much. The university, Marshall University, only has around 14,000 students, and international students around 300. Մեր հյուրը ներկայացնում է Մարշալի համալսարանը, այս պահին կոնկրետ թիվ չի կարող ասել, բայց մոտավորապես 10, ոչ ավել քան 10 ուսանող։ Կան, այսինքն։ Կան։ Իսկ հետաքրքիր է, երբ այնտեղ ստանում են կրթություն, օրինակ մեր երեխաները, կա նաև հնարավորություն հետագայում համագործակցելու աշխատանքային, թե բոլորը վերադառնում են։ When you gain a degree from international school or university, do you give opportunity for like work permit, working in another country? In the United States, there is a program that's approved by the government called optional practical training, and this allows students to remain on their student visa and find employment in the United States. Միացյալ Նահանգներում կոնկրետ կա կառավարական ծրագիր, որը թույլ է տալիս ուսանողներին, որոնք ավարտում են, որոշակի ժամանակ աշխատելու տվյալ երկրում։ Որոշակի ժամանակ թե միշտ։ Like how long? For how long? Depends on the major. For any subject, it's an initial period of 12 months. And for STEM subjects, so science, technology, engineering, and mathematics, they can extend for another 17 months after the first year. Դուրսը աշխատելու Կներեք, Սերգեյ ջան, թարգմանենք։ Լավ, լսեք։ 12 ամիս է ժամանակը, եթե խոսքը գնում է ինժեներ հումանիտար առարկաների մասին, կարելի է իհարկե ընդլայնել այդ ժամանակը մի փոքր ավելի երկար։ Իսկ Լավ, okay, լավ։ Մեզ մոտ առհասարակ կրթությունը բավականին թանկ է, բայց բոլորս պատկերացնում ենք, որ դրսում շատ ավելի։ Հետաքրքիր է ինչպիսին է հիմա պատկերը եւ կան արդյոք զիջումներ շատ լավ ուսանողի համար, ով լավ գիտեի։ Խնդրում եմ թանկ բառը հանկարծ չկարծեք, որ մենք համեմատում ենք եվրոպական գների հետ։ Մեզ համար է թանկ, հա, այսպես։ Would like to know about the fees and tuitions because getting education here is also a little pricey, and if we recruit students, do we have any grants or scholarships to award them? Yes, we have quite a few scholarships. In fact, I would say a majority of our students have a scholarship to attend. The fees run around 35,000 euros, but most of the students pay much less than that to go, but it's all room, board, education, trips. We take cultural trips 2 times a year to areas close to the Czech Republic, and then we go further abroad. In the spring, we'll be going to Spain, London, Paris, and Greece. And the students get to go on quite a few trips and activities all over Europe. Բնականաբար, եթե այստեղ ենք ունենք նպատակ ուսանողներին տրամադրելու գրանտեր, հա, եւ կրթաթոշակներ, իհարկե թվերը կարող են մի քիչ շատ հնչել, բայց հենց նրա համար ենք այստեղ, որ օգնենք ուսանողներին շատ ավելի մատչելի գներով սովորել արտերկրում։ Լավ, ես նշեմ, որ համաշխարհային կրթության բաց դռների օրը փետրվարի 27-ին 10:00-ից առավոտյան մինչև 19:00-ն Անի Պլազա հյուրանոցում է լինելու եւ փետրվարի 28-ին ժամը 11:00-ից 15:00 ընկած Քաղաք Աբովյան հատիսի 1/34։ Իսկ թե ինչ է սպասվում այդ բաց դռների ընթացքում, մենք կիմանանք գովազդից հետո։ Անպայման կիմանանք, ես ասեմ պայթում եմ, լիք հարց ունեմ, այո։ Նորից բարև ձեզ, հիշեցնեմ, որ մեր հյուրերն են ԱՄՆ-ի Marshall University ընդունելության հարցերով համակարգող Ջեֆրի Բիալին, Չեխիայի Քարլսբադ միջազգային դպրոցի տնօրեն Քեթլին Թեյլորը եւ թարգմանության հարցում մեզ օգնում է Էմմա Բոյաջյանը։ Խոսում ենք միջազգային համաշխարհային կրթության բաց դռների օրվա մասին։ Դուք ասացիք, որ ձեր մոտ կրթություն ստացողները կարող են նաեւ հետո աշխատել Միացյալ Նահանգներում, ինչով է դա պայմանավորված։ Այստեղ այդ մասնագետների կարիքը չկա, թե ուղղակի այդ մասնագետները, որ դուք պատրաստում եք, Ամերիկայում ավելի էժան աշխատուժ են։
You mentioned that students who study with you can later on stay for working purposes. Why is this for? Don't we need those specialists in Armenia, or it's kind of better for them to work in the United States? Yeah, it's a good question, and it gives them practical experience. They're not allowed to stay indefinitely. There's a set amount of time. We discussed 12 months, or for STEM subjects, 27 months in total, or sorry, 29 months, 12 plus 17. It actually eventually does help Armenia, because when a student takes their education and gets practical experience, then when they come back here, they can apply the education and real-world experience that they've gained overseas back in your country. Իրականում մեր նպատակը ուսանողներին այնտեղ ամենևին էլ պահելը չէ, այլ ավելի գործնական կողմից մոտենալն է իրենց կրթության, այսինքն մենք ապահովում ենք կրթությունից հետո գործնական ասպեկտը այդ կրթության, որպեսզի կարողանան վերադառնալ իրենց երկիր եւ աշխատել եւ նպաստել իրենց երկրի զարգացմանը։ Sorry, I just want to be clear that students who graduate with U.S. degrees, not most of them will stay in the U.S. and work. They have to apply for jobs like anyone else. They have to be hired. So it's a small percentage of students who actually take advantage of the optional practical training program. Most students will, of course, immediately or within 60 days return to Armenia or their home countries. Սեփական փորձից կարող եմ ասել, նշեց մեր հյուրը, որ ոչ բոլորն են մնում այնտեղ, երևի 1-2% եւ 60 օրվա ընթացքում հիմնականում վերադառնում են իրենց երկիր։ Լավ, հետաքրքիր է, աշխարհը ձգտում է սովորել իրենց մոտ, իսկ իրենց ուսանողների մոտ կա ցանկություն ուսումնասիրելու եւ սովորելու այլ երկրներում, ասենք ասիական երկրներում։ The whole world seeks to study with you at international schools. What about your students? Do they have the desire to study with other international schools, like for example in Armenia? Yes, we interact with other international schools around Europe, and so we also, as I was telling her, we like for our students to go back to their country and be leaders. We will have our first graduating class next year, and so we're very excited to see where all they go. But as I've been working with them so far this year, it seems like many of them will stay right here in Europe. Հյուրը նշում է, որ միջազգային համագործակցության փորձեր ունեն, այսինքն իրենց դպրոցը համագործակցում է փոխանակման ծրագրով այլ դպրոցների հետ, այնպես որ այո, հնարավոր է փոխանակում եւ հնարավոր է, որ իրենց ուսանողը գնա սովորելու մեկ այլ երկիր, երրորդ երկիր։ Լավ, բարի, վերադառնանք ամեն դեպքում բաց դռների օրվան համաշխարհային կրթության London Eye-ը կազմակերպում է դա փետրվարի 27-ին 10-ից 19 ընկացատվածում անի պլազայում։ Ինչ է այնտեղ սպասում։ Լինելու են դասախոսությունների կարգով, թե լինելու են ուղղակի պարապմունքներ, որոնք խոսում են թե լեզուն ինչ է, ինչքանով է կարևոր եւ այլն եւ այլն։ Ոչ, դասախոսությունների կարգով չի լինելու, մեր բոլոր հյուրերը, միայն փոքրաթիվ հյուրերի հետ ենք մենք այսօր տաղավարում, միայն 10-ից ավելի հյուր ունենք արտերկրից, որ ժամաներ են, յուրաքանչյուր ունենալու են իրենց թարգմանիչները, յուրաքանչյուրին հատկացվելու առանձին տաղավար, այսպես ասած, եւ յուրաքանչյուր ոք, ով որ խոսում կամ չի խոսում անգլերեն, կարող է մոտենալ հարցեր տալ, անմիջապես իմանալ ֆոնդերի մասին, իմանալ կրթաթոշակների մասին, բոլոր հարցերը ուղղել հյուրերին եւ պատասխան ստանալ առաջին ձեռքից։ Մենք գիտենք նաեւ ընտրել եք Աբովյան քաղաքը, հետաքրքիր է ինչու հենց Աբովյանը եւ ոչ նաեւ մեր այլ մարզկենտրոնները, որտեղ ունենք Գյումրի, ունենք Վանաձոր, որտեղ նույնպես կան ուսանողներ, ովքեր կարծում կցանկանային դրսում։ Շատ լավ հարց է։ Իրականում մենք ունենք շատ հատուկ առիթ միջոցառում ամսի 28-ին Կիրակի օրը։ Դա London Eye միջազգային ուսումնական դպրոցի, չեմ վախենա ասել, երկրորդ մասնաճյուղի բացումն է Աբովյան քաղաքում, դա նախակրթարան կարող եմ արդեն անվանել, այո։ Եվ մենք բացումը եւ համաշխարհային կրթության բաց դռների օրը որոշեցինք համատեղել, որպեսզի ավելի տեղեկանան, հա, մեր հյուրերը, թե ինչ է համաշխարհային կրթության բաց դռների օր եւ ինչու է մեր դպրոցը գործում Աբովյան քաղաքում, հետագայում միգուցե եւ բախտ ունենանք բացել այլ մասնաճյուղեր տարբեր մարզերում։ Լավ կլիներ, որովհետեւ Աբովյան քաղաքը կպած է Երևանին եւ շատ հեշտ Աբովյանի երիտասարդը կարող է գալ Երևան, իսկ մենք ունենք մարզեր, որտեղ շատ դժվար հասանելի է ընդհանրապես ցիվիլիզացիաներում էլ կրթությունն չի խոսել։ Ուղղակի այս պահին խնդիրը նրանում է, որ մենք ունենք բազմաթիվ ուսանողներ Աբովյան քաղաքից, որոնք գալիս են եւ իրենց հարցումների, իրենց խնդրանքների հիման վրա մենք երկար մտորումներից հետո որոշեցինք գնալ այս քաղաք։ Ցավոք ուրիշ մարզեր չեն կարող հասնել ստեղ, որպեսզի Ես հասկանում եմ դա, իհարկե։ Ովքեր կարող են դիմել այդ դպրոց, գնալ այդ դպրոց սովորել, ինչ տարիքի երեխաներ։
Շատ տարբեր տարիքային խմբեր ունենք, 3-ից 6 տարեկան, 6-ից 8, 8-ից 10, 12 եւ 16+ տարիքայինները կարող են գնալ մեզ մոտ գալ բոլոր նրանք, ովքեր ցանկություն ունեն սովորելու անգլերեն եւ ոչ միայն, այնտեղ ունենալու ենք հատուկ ծրագիր 3-ից 6 տարեկան երեխաների համար, լինելու հեքիաթի ժամ, երգի ժամ, էտիկետ, մի քիչ ավելի բարձր տարիքի մարդկանց համար ես կարող եմ համարձակ կերպով դպրոցն անվանել նախակրթարան արդեն, որը պատրաստում է մշակութային փոխանակման եւ ոչ միայն լեզու է սովորեցնում։ Ես նշեմ, որ կարող եք զանգարել London Eye միջազգային ուսումնական կենտրոն, Մաշտոց 42 հասցեն է, հեռախոս 50 00 98։ Բոլոր ձեր հարցերի դեպքում կարող եք այստեղ զանգահարել եւ եթե շարունակենք, հետաքրքիր է առհասարակ այսօր մեր ուսանողները ինչ ցանկություն ունեն ցանկություն այստեղ կրթվելու, ունեն ցանկություն դրսում կրթվելու, բայց ավելի շատ կան այստեղ մնան, թե ամեն դեպքում այնտեղ շարունակեն, որովհետև մենք նկատում ենք, որ այսօր շատ երիտասարդներ են հյուրերենում, ովքեր ասում են մենք ուզում ենք գնալ դուրս եւ այստեղ չմնալ։ Կա նաեւ այդ բանը, որ ասեն չէ, երեխաներ գնացեք ձեր երկրում արեք այն, ինչ մենք ձեզ սովորեցինք։ Շատ լավ, դասավանդելով 5-ից ավելի տարի եւ լինելով Լոնդոնի աշխատակիցներից մեկը կարող եմ հստակ ասել, որ համենայն դեպս մեր ուսանողները միշտ վերադառնում են։ 5 տարիների ընթացքում չենք ունեցել ուսանողներ, որոնք այնտեղ կրթություն ստանալուց հետո մնան այնտեղ թեկուզ երկարաժամկետ։ Իրենց նպատակը այստեղ վերադառնալն է եւ այստեղ ծաղկեցնելն է երկիրը։ Սեփական փորձից կարող եմ ասել, որ ոչ, մենք այդ միտումը չենք նկատում։ Բարի, London Eye այս բաց դռների օրը ովքեր կարող են գալ, ինչ տարիքի մարդիկ կան, ովքեր ավարտել են նույնիսկ մագիստրատուրային ստացել, նրանք կարող են նույնպես գալ, ստանալ միանշանակ 1-ից 100 տարեկան բոլոր մարդիկ, ովքեր ցանկանում են եւ ցանկություն ունեն դրսում սովորելու, կարող են գալ բաց դռների օրը։ Եթե ամբողջ տարին չեն կարողանում, մենք գիտենք, որ նաեւ կազմակերպվում են ճամբարներ, այսպես ասած։ Այն մի փոքր կխոսեք այս թեմայի շուրջ, եթե հնարավոր է մեր հյուրերը, ամառային ճամբարները ինչ են առաջարկում երեխաներին։ Could you please talk about a little bit summer schools? What offers do you have for students? Our summer program is really for younger students. So our high school is grades 9 through 11 right now, and then we'll add grade 12 in our 3rd year. And the summer program is really for ages 10 to 15. So they do a lot of activities, fun activities, as well as learn English. Ամառային դպրոցը նախատեսված է 10-ից 15 տարեկան երեխաների համար եւ միայն անգլերեն չի, որ սովորում են, այնտեղ շատ միջոցառումներ կան, որ կազմակերպվում են անգլերենով, հենց մշակութային փոխանակման համար փորձի։ Կարծում եմ բնականաբար մեզ հետաքրքիր է գումարային չափը, որովհետեւ ինչ արժի, որ մեր երեխաներին ուղարկենք։ Նման բոլոր հարցերին կարծում եմ, որ վաղ ամսի 27-ին Անի պլազայում կարող եք գալ եւ ծանոթանալ ավելի մանրամասն բոլոր գումարային ասպեկտներին։ Դե լավ, ես եւս մեկ անգամ մեր հեռուստայտողին հիշեցնեմ, որ ոչ միայն վաղը Երևանում Անի պլազայում ժամը 10-ից առավոտյան մինչև 19:00, այլ նաեւ Աբովյան քաղաքում հենց մեզ կպած Կոտայքի մարզ փետրվարի 28-ին ժամը 11:00-ից 15:00 ընկած հատիսի 1 կոտորակ 34 հարգելի ուսանողներ, երեխաներ, մեծեր։ Ուղղակի մարդիկ, ովքեր որ ուզում են, ասենք անպայման չէ դա լինի ուսանող, հա։ Նշեմ նաև, որ London Eye միջազգային ուսումնական կենտրոնի հասցեն Մաշտոցի 42A է, բոլոր հարցերով կարող եք զանգարել հեռախոսահամարով 50 00 98, եթե ձեզ այս ամենը հետաքրքրեց, որովհետև կարծում եմ մեր երեխաները մեր ապագան են, նրանց կրթությունը բերելու է մեր ազգի լավություն։ Այո, եւ ի վերջո եթե հարցեր ունեք, կգաք ես այնտեղ այդ բոլոր հարցերը կտակ։ Մենք ու ձեր գերին չեք, որ ձեր բոլոր հետաքրքրող հարցերը մենք տանք, այ քեզ բան։ Դե ինչ, մենք շնորհակալ ենք ձեզ զրույցի համար, ցանկանում ենք, որպեսզի նման նախաձեռնությունները լինեն շարունակական, քանի որ իմացանք արդեն 3-րդ տարին է։ Եվ ասեց, որ ուրիշ ուսանողներ այնտեղից են գալու այստեղ, լավ է, ես պատկերացնում, որ ասեն գամ են նարխոզում սովորելու, ինչքան է տարկիր կլինի իրանց համար։ Դե ինչ, մեր կողմից անպայման կփոխանցեք հյուրերին, շնորհակալ ենք զրույցի համար, հուսանք ձեզ մյուս տարի էլի այստեղ կտեսնենք, իմանալով, որ ուսանողների քանակը ընդայվել է եւ շատացել։ Շնորհակալ ենք, իսկ մեր եթերում այս պահին Օրվա դեղատոմսը։